Դուք դիտում եք Մոամբել լրատվական թողարկումը, ես Աքսանա Շարոյանն եմ, եւ այսպես, ըստ Վրաստանի վարչապետ Գյորգի Գախարյա, 2020 թվականին կենսաթոշակը կբարձրանա 20-ից 30 լարիով։ Այս մասին Գյորգի Գախարյան հայտարարել է կառավարության այսօրվա արտահերտնիստի ժամանակ։ Սկզբունքների մակարդակով հաստատում ենք, որ 2020 թվականի բյուջեում նախատեսվում է կենսաթոշակի մինչև 18 տարեկան քաղաքացիների, ինչպես նաև առաջին և երկրորդ խմբի սահմանափակ կարողություններով անձանց թոշակների բարձրացում, բացի այդ, հուլիսի 1-ից 70 տարեկանից բարձր կենսաթոշակառուների թոշակը կավելանա լրացուցիչ 30 լարիով, արդյունքում վերը նշված կենսաթոշակառուների կենսաթոշակը կբարձրանա 50 լարիով, հայտարարել է Գյորգի Գախարյան։ Վրաստանի վարչապետ Գյորգի Գախարյայի կառավարության արտահերտ նիստի ընթացքում առած հայտարարության համաձայն 2019-2020 ուսումնական տարում ուսուցիչների աշխատավարձը կավելանա 300 լարիով, իսկ մանկապարտեզների դաստիարակներին 100 լարիով։ Կառավարության նիստի օրակարգում 2020 թվականի պետական բյուջեի նախագիծն է եղել։ Այսօր բացվել է Եվրոխորհրդի խորհրդարանական վեհաժողովի աշնանային նստաշրջանը։ Վրացական պատվիրակությունը խորհրդարանի փոխնախագահի գլխավորությամբ գտնվում է Ստրասբուրգում։ Ըստ Թամար Չուգոշվիլիի, աշնանային նստաշրջանը կլինի սկզբունքային։ Վրացական կողմը Ռուսաստանի պատվիրակության Եվրոխորհուրդ վերադառնալու կապակցությամբ կարտահայտի իր բացասական դիրքորոշումը։ Այսօր առավոտ վրացական կողմը խորհրդատվությամբ դիմել է Ուկրաինայի, Լեհաստանի և Մերձբալթյան երկրներին։ Վրաստանը և վերը նշված պետությունը ի նշան բողոքի չեմ մասնակցի Եվրոխորհրդի խորհրդարանական վեհաժողովի 70-ամյակին նվիրված միջոցառումներին։ Ինչ վերաբերում է Ուկրաինային, Ուկրաինայի ներկայացուցիչը Գագատնա Ժողովին կմասնակցի հյուրի կարգավիճակով։ Ընդդիմությունը արտգործնախարարին խորհրդարան է հրավիրել։ Միացյալ ազգային շարժում կուսակցությունը հետաքրքրված է Դավիթ Զալգալյանի և Սերգեյ Լավրովի հանդիպման մանրամասներով։ Մասնավորապես ընդդիմությունը նախարարից բացատրություն է պահանջում, թե ինչ ձևաչափով է անցել օկուպացված երկրի առաջին դիվանագետի հետ հանդիպումը, ավելի կոնկրետ, թե որոնք են եղել վրացական կողմի ուղերձները և ինչու է հանդիպումը նշանակվել ծածուկ և ինչու չեն բարձրաձայնվում հանդիպման արդյունքները։ Այսօր բյուրոյի նիստին ընդդիմություն կներկայացնի Դավիթ Զալգալյանի օրենսդիր մարմին հրավերքի պահանջը։ Մինչդեռ մեծամասնությունից հայտնել են, որ Դավիթ Զալգալյանի լսումը այնպես էլ նախատեսված էր հոկտեմբերին նախարարական ժամի շրջանակներում և որ արտգործնախարարը պատրաստ է պատասխանել բոլոր հարցերին։ Հիվանդությունների վերահսկման կենտրոնը նախազգուշացնում է բնակչությանը։ Նախարարությունը կոչ է անում քաղաքացիներին գրիպի և կարմրուկի վարակից զերծ մնալու համար ժամանակին պատվաստվել։ Մասնագետները դեռ չեն հստակեցնում հիվանդության տարածման մակարդակը։ Հայտնի է, որ կարմրուկի դեմ պատվաստումների մակարդակը նախորդ տարվա համեմատ բարձր է, սակայն բժիշկները այդ ցուցանիշը համարում են անբավարար։ Դիտենք Մոամբեի պատրաստած սյուժեն։ 2017 թվական կարմրուկի 96 դեպք, 2018 թվական 2200 դեպք, 2019 թվական առ այսօր 3900 դեպք։ Այս տվյալները Վրաստանում կարմրուկի տարածման մասշտաբներն է ցույց տալիս։ Միայն այս տարի կարմրուկի 3900 դեպք է գրանցվել, որը անցած տարվա դեպքերի քանակին արդեն գերազանցում է։ Հունվար, փետրվար և մարտ ամիսների համեմատ կարմրուկի դեպքերը քչացել են, սպասվում է, որ այն կրկին կավելանա և այդ պատճառով կոչ են անում բնակչությանը։ Ուսումնական տարին սկսվել է։ Յուրաքանչյուր ծնող հսկի իր երեխայի պատվաստման ժամանակ, եթե երեխան երկու անգամ պատվաստած չէ, անպայման պիտի դիմեք բժշկի։ Կարմրուկի պատճառով այս տարի երկու երեխա է մահացել հիվանդությունների հսկման կենտրոնում, ասում են, որ նրանցից մեկը պատվաստված չէր, երկրորդի օրգանիզմը չկարողացավ պայքարել, նա իմունիտետը մորից պիտի ժառանգել, որը նույնպես պատվաստված չէր։ Կարմրուկով հիվանդների ցուցանիշը բարձր է 0-ից մինչև 1 տարեկան հասակի երեխաներում և 20-ից մինչև 40 տարեկան անձանց մոտ։ Հաշվի առնելով բոլոր գործոնները, մասնագետները փորձում են համոզել քաղաքացիներին, որ պատվաստումները կատարեն ժամանակին։ Երկրում գործում է անվճար պատվաստման համակարգ, մինչ այսօր կարմրուկի դեմ պատվաստում հավելյալ 230,000 անձ է կատարել։ Կարմրուկը դա միայն ցանային հիվանդություն չէ, այն բավականին վնասում է օրգանները, օրինակ մարսողական օրգանները, շնչառական և ներվային։
Հղիության ժամանակ խորուրդ չի տրվում, պատվաստում և կանայք, ովքեր որ պատրաստվում են ընտանիք հիմնել, պիտի նախորոք մտածեն դրա մասին, եթե չեն հիշում, կարող են գնալ իրենց բժշկի մոտ։ Եվս մեկ հիվանդություն, որի մեկնարկին բժիշկները մոտ օրերս են սպասում, սեզոնային գրիպն է։ Այս պահին հիվանդանոցներում գրանցվում է մի քանի բարդ դեպք։ Օրինակ Յաշվիլիի մանկաբուժական կլինիկա բրոնխիտի և այլ ախտանիշներով ամեն օր մինչ 20 հիվանդ է դիմում։ Բարձր ջերմություն ուներ 3, ուտել չէր ցանկանում և վատ տրամադրություն ուներ։ Այսօր առավոտյան նույնը կրկնվեց և բերեցինք հիվանդանոց, ասեցին վիրուս է։ Այնպես ինչպես կարմրուկի դեպքում գրիպի բարդացումը խոչընդոտելու համար մասնագետները քաղաքացիներին կոչ են անում, որ պատվաստվեն։ Դրա համար ամենալավ ժամանակը հոկտեմբերն է։ Դեպքերը պարտադիր կավելանան, այդ պատճառով միակ ճանապարհը, որ վիրուսի տարածումը կխոչընդոտի և այսօր մատչելի է, դա պատվաստումն է։ Երեխաները ռիսկային գոտում են։ Պետության կողմից գնաց դեղամիջոցը երկիր հոկտեմբերի 15-ից կներմուծվի։ Հոկտեմբերի վերջին 100 000 անձ կկարողանա անվճար պատվաստվել։ Խոսքը ռիսկային ցուցակում գտնվող քաղաքացիների մասին է, օրինակ բժիշկներ, մանկատներում և ծերանոցներում բնակվողներ, հղիներ, ցեհեպատիտով հիվանդներ։ Մնացած քաղաքացիները, որոնք գրիպից կարող են իրենց ծախսերով պաշտպանվել, կարող են պատվաստումը գնել դեղատներում կամ կլինիկաներում, ինչը մյուս շաբաթվանից արդեն հնարավոր կլինի։ 2-րդ տնտեսությունը նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ 5.8%-ով աճել է։ Առաջին 8 ամիսների ընթացքում տնտեսական աճը կազմել է 5%։ Ըստ ազգային վիճակագրության ծառայության տվյալների, օգոստոսին աճը նկատվել է շինարարության, առևտրի վերամշակված արտադրության և հյուրանոցային բիզնեսի ոլորտներում, իսկ աճի անկումը հանքարդյունաբերության, էլեկտրոէներգիայի և ջրարտադրության ոլորտներում։ Ըստ կառավարության նախատեսումների, մինչև տարեվերջ տնտեսական աճը կկազմի 4.5%։ Ազգային շարժում կուսակցությունը տաքսիների կարգավորումները վերացնելու պահանջով պլանավորում է Թբիլիսիի քաղաքապետարան և Սակրեբուլո նախագիծ ներկայացնել։ Ըստ ազգային շարժման անդամ Զուրաբ Մելիքիշվիլիի կարգավորումները լրացուցիչ խնդիրներ են առաջացնում տաքսուվարորդների համար։ Մելիքիշվիլին նաև մեկնաբանել է կաշառակերության սխեման, ասելով, որ գովազդի տեղադրման դիմաց տաքսիների սպիտակ ներկելը ծառայում է կոնկրետ ընկերությունների շահերին։ Քաղաքային դատարանը Բաթումիում նոր մզգիթ կառուցելու հայցի առնչությամբ որոշում է հայտարարել։ Դատավոր Ջումբեր Բեժանիձեն քաղաքապետարանի կողմից մզգիթի շինարարության թույլտվության մերժումը համարում է մահմեդականների նկատմամբ խտրական վերաբերմունք։ Հայցը մասամբ բավարարել է և քաղաքապետարանին կարգադրել վերանայել գործը։ Գիբուլիի հանքարդյունաբերության նոր սեփականատերը Steel International Trading ընկերությունն է։ Ընկերությունը այսօրվանից սկսել է կատարել ստանձնած պարտականությունները։ Մի քանի օր առաջ կայացած հանդիպման ժամանակ նոր ներդրողը խոստացել է մինչև օրվա վերջ վճարված աշխատավարձերը փոխանցել։ Անցած ամառվա ողբերգության պատճառով դադարեցված քարածխի արդյունաբերության աշխատանքները կվերսկսեն նոյեմբեր ամսից։ Հայտնի է նաև, որ նոր ընկերությունը պարտավոր է որոշակի սոցիալական վճարում ներկատարել։ Ռուստավի 5-րդ հանրային դպրոցում աղմուկ է բարձացել։ Դպրոցականների ծնողները հակառակվել էին 6-րդ դասարանցում օրը, որի որդի մեղադրվում է երաժշտության ուսուցչին իրեն ֆիզիկապես բռնության գործադրելու մեջ։ Ծնողներն ասում են, որ վախենում են երեխաներին դպրոց տանել, քանի որ իրենց երեխային վտանգ է սպառնում։ Նրանք պահանջում են, որ աշակերտը տեղափոխվի այլ դպրոց։ 6-րդ դասարանցում այրը հերքում է այդ մեղադրանքները և ասում, որ չի պատրաստվում որդուն տեղափոխել այլ դպրոց։ Ավարտվել է տնորենի և ցույցի մասնակիցների հանդիպումը։ Ծնողները չեն պատրաստվում երեխաներին դպրոց ուղարկել, քանի դեռ մեղադրյալը աշակերտը հաճախում է նույն դպրոց։ Ըստ տնորենի, աշակերտին հեռացնելու իրավունք չունեն։ Տեղում էին գտնվում նաև 6-րդ դասարանի աշակերտը և նրա մայրը։ Նրանց դուրս է բերել ռեսուրս կենտրոնի ղեկավարը։
Եվրոպական վրաստան կուսակցությունը Բերլինում սպանված Զելիմ Խանխանգոշվիլի իսպանության գործի առնչությամբ կառավարությանը մեղադրում է քայլեր չձեռնարկելու մեջ։ Ըստ վերջիններիս գործը արևմտյան լրատվամիջոցների ուշադրության կենտրոնում է, մինչդեռ վրացական կողմի լռությունը կասկածներ է առաջացնում։ Եվրոպական վրաստանը այս ամենի մեջ տեսնում է Ռուսաստանի հետքերը և կոչ է անում կառավարությանը ակտիվ համագործակցել գերմանական հետաքննության հետ։ Իշխող թիմը ընդդիմախոսների հայտարարությունները համարում է անհեթեթ։ Ըստ վրացական երազանքի, Զելիմ Խանխանգոշվիլի իսպանության գործով վրացական կողմն ակտիվորեն համագործակցում է գերմանական հետաքննության հետ։ Հայտնի է Արվարձանային Վարկեթիլիում 322-րդ շենքի վթարային շքամուտքի վիճակի մասին փորձակնության նախնական եզրակացությունը։ Շաբաթ օրը շենքի փլուզման վտանգից ելնելով շենքի բնակիչները տարհանվել էին։ Ընդհանուր առմամբ 18 ընտանիք էր տարհանվել։ Վերջիններս ապաստան էին գտել մասամբ հյուրանոցներում, մասամբ էլ հարազատների տներում։ Ավարտվել է Թելավիի 10-րդ միջազգային երաժշտական փառատոնը։ Փառատոնի եզրափակիչ համերգին հանրաճանաչ մենակատարների դաշնակահար Էլիսո Վերսալիձեի և թավջութակահար Ալեքսանդր Բուզլովի հետ նվագախումբը երաժշտական համարով հանդես է եկել դիրիժոր Արիել Ցուկերմանի խմբավարությամբ։ Փառատոնի շրջանակներում անցկացվել է ընդամենը 7 համերգ, ավելի քան 10 վարպետաց դաս և զրույցներ երաժշտության մասին նոր նախագիծը։ Էլիսո Վերսալիձեի հիմնած Թելավիի միջազգային երաժշտական փառատոնը մեկնարկվել էր սեպտեմբերի 21-ին։ Այսօրվա համար նախատեսել էինք այսքանը, ցտեսություն։